արտաքին գործերի հարգելի նախարար, նախարարի հարգելի տեղակալներ, հարգելի դիվանագետներ, դիվանագիտական ծառայության հարգելի աշխատողներ, շնորհավորում եմ բոլորից, բոլորիս դիվանագետի օրվա առիթով եւ ուզում եմ բոլորիդ շնորհակալություն հայտնել ձեր ծառայության եւ ձեր ծառայությունների համար եւ պիտի ընդգծեմ, որ շատ կարեւոր է, որ մենք բոլորս գնալով ավելի ու ավելի ամբողջական գիտակցենք դիվանագիտության եւ դիվանագիտական ծառայության դերը, նշանակությունը, տեղը մեր երկրի զարգացման համար եւ մեր երկրի զարգացման գործում։ Նախարարը արդեն իսկ անդրադարձավ այդ թեմային, բայց ես կարծում եմ, որ մենք պետք է ընդհանրապես դիվանագիտությանը եւ դիվանագիտական ծառայության դերին երկրի անվտանգության եւ բնականոն զարգացման գործում ավելի ուշադիր լինենք, որովհետեւ առիթ ունեցել եմ նախկինում ասելու, որ իրականության մի փոքր աղճատված գիտակցության արդյունք է, որ մենք անվտանգություն ասելիս սովորաբար միշտ հասկացել ենք առաջին հերթին բանակ, երկրորդ հերթին բանակ, երրորդ հերթին բանակ, չորրորդ հերթին էլ են մնացած հերթերին էլ, բայց ավելի ուշ ենք հասկացել, որ ինչքան շատ ենք անվտանգություն ասելիս դա կապում բանակի հետ, այդքան նշանակում է անվտանգության պակաս կա, կամ այդքան նշանակում է անվտանգության իրադրությունը կամ վիճակը բարվոք չէ։ Եւ ընդհակառակը, ինչքան շատ ենք մենք անվտանգություն ասելիս նկատի ունենում փափուկ գործոններ, ինչպես ընդունված է ասել, նշանակում է անվտանգության ավելի հուսալի մակարդակ կա։ Եւ դիվանագիտական ծառայությունը կարելի է համեմատել, եթե մի քիչ սուր եւ կոպիտ համեմատենք, ավտոմեքենաներից մեզ հայտնի կլիմատ կոնտրոլի հետ, որովհետեւ դիվանագիտական ծառայության ամբողջ իմաստը եւ նշանակությունն այն է, որ արտաքին միջավայրում եւ դրանից դրա ազդեցությամբ նաեւ ներքին միջավայրում եղանակը լինի հնարավորինս բարենպաստ, ձմեռները քիչ, հնարավորինս տաք, ամառները հնարավորինս զով, անձրևները հնարավորինս մեղմ, ջրերը կառավարելի, քամիները փափուկ եւ այլն եւ այդպես շարունակ։ Եւ կարծում եմ, ներողություն, մենք գնում ենք այս ճանապարհով, բայց սրա համար պետք է նաեւ ինչա պետք անել սա ապահովելու համար։ Սրա համար պետք է ավելի ու ավելի լավ ճանաչել աշխարհը, ավելի ու ավելի լավ ճանաչել պրոցեսները, ավելի ու ավելի լավ տեսնել այն փոփոխությունները, որ տեղի են ունենում աշխարհում, եւ գիտեք, դա էլ է շատ կարեւոր, որ մեր մոտ մի քիչ լավ չի ընդունվում եւ վերափոխվել այդ փոփոխություններին զուգահեռ, որովհետեւ շատ կարեւոր է, ընդհանրապես զարգացումը փոփոխման պրոցես է, որովհետեւ եթե տեղի չի ունենում փոփոխություն, նշանակում է տեղի չի ունենում զարգացում։ Եթե մենք այսօր այնպիսին ենք, ինչպիսին էինք 20 տարի առաջ, նշանակում է մենք չենք զարգացել։ Նշանակում է մենք մնացել ենք նույն կետում, նշանակում է լճացում է տեղի ունեցել։ Մենք պետք է փոխվենք, մենք, որովհետև փոխվել առաջին հերթին նշանակում է ընդլայնել մեր գիտելիքի եւ իմացության շրջանակը, մակարդակը, խորությունը եւ ծավալը։ Եւ ես կարծում եմ, որ հիմա մենք այդ ուղղությամբ ենք գնում եւ պետք է շարունակենք գնալ այդ ուղղությամբ։ Ընդ որում իմանալ բառից եւ բուն եւ փոխաբերական իմաստով, իմանալ ավելի շատ լեզուներ, այդ լեզուների մեջ իմանալ ավելի շատ նրբություններ, ավելի շատ ժեստեր, ավելի շատ իրադարձություններ, իրադարձությունների փոխադարձ կապվածությունը։ Մենք երբեմն նույնիսկ այսօր մեզ հետ մեր տարածաշրջանում տեղի են ունենում իրադարձություններ, որոնց պատճառահետևանքային կապերը մենք միանգամից չէ, որ տեսնում ու նկատում ենք։ Բայց լավ լուրն այն է, որ մենք գնալով ավելի ու ավելի շատ ենք տեսնում եւ ավելի շատ ենք նկատում, սա նշանակում է, որ ավելի շատ գործիքների ենք տիրապետում մեր շուրջ միջավայրը, մեր շուրջ կլիման մեզ համար ավելի կանխատեսելի եւ կառավարելի դարձնելու ուղղությամբ։ Եւ այս առումով իհարկե այն իրադրությունը, որ մենք ունենք այսօր Հայաստանում արտաքին քաղաքական միջավայրի առումով, կարծում եմ, բավականին շոշափելի եւ մեծ ձեռքբերում է։ Բայց նաեւ մենք պետք է չմոռանանք ի վերջո մեր դիվանագիտության եւ դիվանագիտական գործունեության արտաքին հարաբերությունների ոլորտում մեր գործունեության ամենակարևոր նպատակը, այդ նպատակը մեր երկրի պետական շահը, այն է մեր երկրի տնտեսական զարգացումը ապահովելն է, որովհետև էդ էլ է խնդիր, երբ որ մենք այդքան շատ կենտրոնացած ենք անվտանգության վրա, ինչը իհարկե կենսական անհրաժեշտություն է, բայց ինչքան անմիջական է մեր լարվածությունը եւ մեր կարիքը անվտանգության, այդքան նշանակում է, որ մենք հեռու ենք ուղղակի տնտեսական զարգացման տրամաբանությունից։ Մենք այդքան քիչ ժամանակ եւ ուշադրություն ենք դարձնում տնտեսական զարգացմանը եւ պետք է արձանագրել, որ վերջին տարիների պրոցեսները եւ այն ինչի մասին մենք հրապարակային խոսում ենք, ակնհայտորեն վկայում է իրադրության դիտանկյունի փոփոխության մասին, երբ որ մենք տարածաշրջանում, այդ թվում Ադրբեջանի հետ խաղաղության գործընթացի վերաբերյալ խոսելիս ասում ենք, որ կարծես տնտեսությունը վազանցում է քաղաքական պրոցեսներին, ինչը միանշանակ դրական է, որովհետև դա նշանակում է, որ մեր դիվանագիտական ջանքերը ավելի են կենտրոնացած տնտեսական զարգացման տրամաբանության վրա, որովհետև ինչքան մենք կենտրոնացած ենք տնտեսական զարգացման տրամաբանության վրա, այդ նշանակում է այնքան ավելի հեռացած ենք զուտ լարվածության եւ էսկալացիայի տրամաբանությունից եւ շրջանակից։ Ես կարծում եմ, որ այն իրադրությունը, որ մենք ունենք, իմիջիայլոց շատ կարևոր է, որ մենք դա գնահատենք։ Ես իհարկե մի փոքր այլ կուսակցական ֆորմատներում հիմա դրա մասին ավելի հաճախ եմ խոսում, բայց պետական ֆորմատներում էլ է շատ կարևոր խոսել դրա մասին։ Շատ կարևոր է, որ մենք եւ նաեւ դիվանագիտական ծառայությունը պաշտպանի այն ձեռքբերումները, որը այս տարիներին աշխատանքի արդյունքում, այդ թվում ձեր աշխատանքի արդյունքում մենք ունեցել ենք։ Շատ կարևոր է, որ մենք գնահատենք այն խաղաղությունը, որը մենք ունենք։ Շատ կարևոր է, որ մենք գնահատենք Հայաստանի տեղի ունեցող ապաշրջափակումը, Հայաստանի շուրջ տեղի ունեցող ապաշրջափակումը, որը մենք ունենք։ Իմիջիայլոց ի հեճուկս եւ ներքին եւ արտաքին փորձագետների կանխատեսումների կամ ոչ թե ի հեճուկս Հայաստանի տնտեսական զարգացումը ավելին է, քան կանխատեսվում է, ինչի հաշվին, այդ թվում դիվանագիտական գործունեության հաշվին, որը մենք իրար հետ ծավալում ենք, եւ մենք այս ձեռքբերումները պետք է կարողանանք ընդգծել, մենք այդ ձեռքբերումները պետք է կարողանանք պաշտպանել, որովհետև կարծում եմ, որ մենք իսկապես հասել ենք մի հանգրվանի, երբ կարողանում ենք պաշտպանվել փոթորիկներից, կարկուտներից եւ բազում աշխարհքաղաքական աղետներից, բայց սա էլ մենք չպետք է ընդունենք որպես ինքնին հասանելի մի բան։ Սա աշխատանքի արդյունք է, սա հետևական եւ գիտակցված աշխատանքի արդյունք է։ Այսօր էլ շատերին անհանգստացնում է այն, որ ինչ որ աշխարհում շատ հանգիստ է եւ Հայաստանում եւ Հայաստանի շուրջ կասկածելի, աշխարհում անհանգիստ է, Հայաստանի շուրջ կասկածելի եւ Հայաստանում կասկածելի հանգիստ է։ Ես հասկանում եմ նաեւ անհանգստությունները, որովհետեւ դա ոչ սովորական իրավիճակ է, որովհետեւ երբ որ ոչ սովորական, այսինքն մեզ համար սովորական վիճակ չէ, դա կարող է նաեւ օբյեկտիվ անհանգստություններ առաջացնել, թե ինչքանով է այն ինչ որ մենք տեսնում ենք իրականությանը համապատասխանում։ Այն ինչ որ մենք տեսնում ենք համապատասխանում է իրականությանը, բայց մյուս կողմից մենք պետք է հասկանանք, որ դա երաշխավորված չէ եւ դրա շարունակականությունը պահանջում է ամենօրյա աշխատանք եւ առաջին հերթին մեր դիվանագիտական ծառայությունից եւ մեր դիվանագետներից։ Եւ ես համոզված եմ, որ մեր դիվանագիտական ծառայությունը ունի այդ կարողությունները իր եւ Հայաստանի Հանրապետության ձեռքբերումները խնամելու, պաշտպանելու, պահպանելու եւ զարգացնելու, որովհետեւ պահպանելու, պաշտպանելու ամենակարևոր գործիքներից մեկը զարգացումն է, որովհետեւ եթե որևէ նվաճում, որևէ ձեռքբերում հետագա զարգացում չի ստանում ավելի մեծ եւ ավելի կարևոր ինչ որ մի բան դառնալու ուղղությամբ, այն անպայման կորցնում է իր ընթացիկ նշանակությունը։ Եվ ես համոզված եմ, որ մենք այս տրամաբանությամբ էլ կշարժվենք առաջ, այն գիտակցությամբ, որ փոփոխվող աշխարհում մենք ինքներս պետք է փոխենք մեր մտահորիզոնի շրջանակը եւ ծավալը, մենք պետք է կարողանանք ավելի բարձրից նայենք աշխարհին, իսկ ավելի բարձրից նայելու համար մենք պետք է կարողանանք բարձրանալ, իսկ բարձրանալու ճանապարհը միանշանակ եւ աներկբա է, որ կրթությունն է, շարունակական կրթությունը եւ մեզնից որևէ մեկը երբեք չպիտի մտածի, որ ինքը այլևս գիտի ամեն ինչ։ Մանավանդ, որ որևէ մեկը չգիտի ամեն ինչ։ Մարդկության պատմության մեջ չի եղել այդպիսի որևէ մի անձ, որևէ մի հանրություն, որևէ պետություն, որևէ ծառայություն, որ գիտի ամեն ինչ։ Ինչքան էլ շատ բան մենք իմանանք, կա ինչ որ մի բան, որը մենք չգիտենք։ Եվ հետևաբար կա շատ մեծ տարածք պոտենցիալ ավելին իմանալու։ Եվ ես ուրախ եմ, որ մենք կարող ենք արձանագրել, որ մենք գնում ենք ավելին իմանալու հետևից եւ ճանապարհով, որովհետեւ դա նշանակում է օբյեկտիվ, ոչ միայն էմոցիոնալ, այլև գործնական հնարավորություն ավելին անել մեր հայրենիքի, Հայաստանի Հանրապետության համար։ Եվ շնորհակալ եմ բոլորից, դիվանագետներից մեր երկրի բոլոր Հայաստանի Հանրապետության համար ավելին անելու իրենց պատրաստակամության եւ իրենց ամենօրյա աշխատանքի համար։ Շնորհակալ եմ։